Սեպտեմբերը հայոց նորագույն պատմության փառավոր էջերից է Հայաստանի Հանրապետության անկախության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման կարևոր ու պատմական իրադարձություններով։ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյա ընթացքը պետականության վերակերտման, համազգային միասնության, զարթոնքի, վերածննդի և համահայկական ջանքերով հզորացող հայրենիքի պատմությունն է։ Կարոր դար անկախության ուղին որդեգրած Ազատու անկախ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում Արցախի նախագահի տոնական օրվա արարողակարգի պաշտոնական առաջին հասցեն զինվորական պանթեոնն է։ Հայաստանի Հանրապետության 25-ամյա անկախության և եռագույն հպարտության ծփանքը տարածվում է հատկապես Եռաբլուրից, ուր հանուն անկախ պետականության զոհված հայորդիների նվիրումը պատմում է անկախության նվաճման, պետականության կերտման ծանր ընթացքի ու պատմական անհրաժեշտության մասին։ Անկախության օրվա արթիվ Հայաստանի Հանրապետության նախագահ Սարգսյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Նորին Սուրբոցություն, Տերտեր Գարեգին II ծայրագույն պատրիարք Ամենայն Հայոց Կաթողիկոսի և Նորին Սուրբոցություն, Տերտեր Արամ առաջին Մեծի Տանգիլիկյո Կաթողիկոսի հետ հայաստանյան բարձրաստիճան ղեկավարների ու պատվավոր հյուրերի ուղեկցությամբ Եռաբլուրում հարգանքի տուրք են մատուցում և խոնարհվում անկախության հիմնակարը դնողների հիշատակին։ Երկու հայկական պետության առաջնորդները հանուն անկախության կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակի առաջ անխոս հաստատում են. Անկախ ու ազատ ապրելու իրավունքը Հայաստանի և Արցախի համար բացառիկ արժեք է ու ենթակա չէ սակարկության։ Սա նոր Հայաստան է ու նոր Արցախ, հաղթած արցախյան ազատագրական ու ապրիլյան պատերազմներում, և որ անհնար է ահաբեկել կամ ինչ-որ բան պարտադրել։ Այսօր առավել կային երբեք նորից հարկավոր լինել միասնական, բայց մի բան է անկախություն ձերբերել, միասնական իշխանալ է պահել, ու հենց պահելու հարցում ևս մենք պետք է չմոռանանք, որ պետք է լինենք միասնական։ Մեր մայրենին համբերություն լինի, մենք փող լինենք վերջին մայրերը, մենք այլևս պատերազմ չտեսնենք, մեր երկիրը դեռ ծաղկելու տեղ ունի, մեր երկիրը դեռ երիտասարդ է, մենք բոլորս լավ պետք է հասկանանք, ու բոլորս մի համբուր կերպով մենք մեր երկրին լավը պետք է ցանկանանք, եւ ցանկանալու մեկտեղ պետք է աշխատենք բոլորս մեր երկրի լավի համար։ 25-ամյակի կապակցության եկել եմ այցելելու բոլոր մեր նահատակների շիրիմին, միայն մի բան կցանկանայի՝ երկրին խաղաղություն, սանստով ոչ մի նման դեպքեր չլինեն, և այս երեխաների, զինվորների թափած արյան հողը երբեք չհանձնվի։ Ես ինքս պատրաստ եմ եղել և միշտ պատրաստ եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Լիանա Ադամյան, Վարազդատ Եղիազարյան, Երևանից, օր ծրագրի համար։